Ռուսական կողմից հայտարարություններ են հնչում, նաև մեղադրական հայտարարություններ Նիկոլ Փաշինյանի վերաբերյալ, որ նա ամեն ինչ անում է Հայաստանը դեպի ԵՄ տանելու, ինչպես նաև գիտեք, մի քանի արդեն ապրանքներ կասեցվել է, կասեցվել է պետությունը ԵՄ տանելու ուղղությամբ, ես մեջբերում եմ, սա թե Մեդվեդևն է ասել, թե Լավրովը, Զախարովան էլ է հայտարարությամբ հանդես եկել ու հերքում են, որ Ռուսաստանին մեղադրում են հիբրիդային պատերազմի մեջ, որոնք ըստ արևմտյան լրատվամիջոցների հիմա Ռուսաստանը կատարում է։ Ինչպես կմեկնաբանեք սրանք։ Թող իրանք մեզ հետ կապված ուշադրություն այդքան չկենտրոնացնեն, այդքան Անհանգստություն չկա, պարոն Սիմոնյան, ընդհանրապես անհանգստություն չկա կապված այն մթերքների, գյուղմթերքների քանակի հետ, որոնք արդեն արգելվել է։ Հիմա հայտնեցին, որ ջերմուկը, ջերմուկին հաջորդեց ոչ ալկոհոլային խմիչքները, այսինքն տնտեսական խնդրի առաջ ենք կանգնելու այս սանկցիաները ըստ էության, եթե կիրառվում է մեր նկատմամբ։ Ոչ, Հայաստանի տնտեսությունն է։ Պնդում եք, որ կան։ Չեմ պնդում, ես հարցնում եմ ձեզ մեկնաբանություն ստանալու համար։ Դուք պնդում եք։ Ես վստահեցնում եմ, այսօր ԵՄ-ը չի կանգնի տնտեսական խնդիրների առաջ։ Հայաստանի տնտեսության Չեք ձևակերպում, ձևակերպեք ձեր հարցը, ձևակերպեք։ Երբ հիմա ռուսական կողմից Դուք պնդումներ եք անում, ոչ թե հարց եք տալիս։ Հարց ձևակերպեք։ Ձևակերպում եմ։ Ռուսական կողմը հայտարարում է, որ Հայաստանում որոշ ապրանքները անորակ են, արգելքներ է սահմանում ծաղկի նկատմամբ, ջերմուկի նկատմամբ, ալկոհոլային խմիչքների նկատմամբ։ Խնդիր, անհանգստություն չկա, որ հայ տնտեսվարողը կարող է կանգնել խնդրի առաջ, որպես այս արգելքների հետ կապված։ Ու ինչ քայլեր է ձեռնարկում, եթե օրինակ ալկոհոլը չթողնեն Ռուսաստանում վաճառել։ Ես կարծում եմ, որ Ռոբերտ Քոչարյանը, Կալուգացի Սամոն, որը որ մեծ ստախոս է, եւ մնացած ստախոսները այդ եռագլուխից պետքա դադարեն Ռուսաստանին խրախուսել, հրահրել եւ կոչ անել Հայաստանի դեմ սանկցիա կիրառել եւ նման ձևով քաղաքական ազդեցություն ունենալ կամ իրանց օգնել։ Դիմեք Կալուգացի Սամոյին, Քոչարյան Ռոբին, Ծառուկյան Գագիկին, դիմեք իրանց, հարցրեք, ասեք, արդյոք ձեզ լավ է, որ ամեն օր հայտնվում է տեսանյութ, որտեղ ձեր աջակիցները մեղադրվում են փող բաժանելու մեջ եւ դրա հետ զուգահեռ դուք, Ռոբերտ Քոչարյան, Կալուգացի Սուտասան, Սամվել եւ Ծառուկյան, ասում եք, որ Ռուսաստանը հեսա էս կանի, դրանով հրահրում եք։ Մի հատ խնդրում եմ իրանց հարցրեք դա։ Սա է իմ Հայ տնտեսվարողների խնդրից եմ ես հարցնում։ Դուք քանի հայ տնտեսվարողի հետ եք երեկ եւ այսօր հանդիպել։ Հիմա կարող եմ զանգել, խոսել, Դուք կարող եք զանգել, զանգեք, հարցնել ջերմոցատերերին, ծաղիկի գործանողներին, ովքեր իսկապես հայտնում են այդ մտահոգությունները, որ պետքա թափեն իրենց ապրանքը։ Տալիս։ Քանի հոգու հետ եք խոսացել։ Չէ, մի րոպե, դուք Կարող եմ զանգել, խոսել, իրենց խնդիրը ներկայ։ Պարոն Սիմոնյան, ինձ չեք լսում, խնդիրը այստեղ տնտեսվարողների խնդիրն է։ Հարց եմ տալի, մի րոպե, հարց եմ տալի։ Դուք ինձ հարց եք տալի, ասում եք սենց բան կա։ Ասում եմ, Լրագրող եմ, քանի հոգու խնդիրն հետ եմ եք ներկայ։ խոսել։ Ասում եք կարող եմ զանգել։ Կզանգեք, խոսեք, ես բոլոր միտինգների մասնակցում Իմ նյութերին էլ կարող եք։ Պարոն Սիմոնյան, բայց դուք այդ հայտարարությունները չեք կարդացել, Ռուսաստանից եկող գործընկերս մեջ բերեց, թե ովքեր են անդրադարձել, դուք հիմա կարծես թե փորձում եք լրագրողին թիրախավորել, բայց կոնկրետ մարդկանց կողմից հնչել են այդ հայտարարությունները։ Լրագրողին չեմ թիրախանում, լրագրողը ասում է, իրակ, ասում է հիմա անձրև է գալիս, դուք չեք պատրաստվում պաշտպանվել։ Ես ասում եմ, բայց ինչ եք պնդում, որ անձրև է գալիս։ Դա թիրախավորել է, կներես, բայց ես չեմ պատրաստվում, ով որ մի մարդը ինձ մոտենում է եւ միկրոֆոն է դեմ տալիս, ինքը ինչ իրականություն ասի, ես ասեմ, այո, դա տենց է եւ այլն։ Ձեր գործընկերների Դուք ասում եք փոխանցում եմ, ես ձեզ հարց եմ տալի, քանի տնտեսվարողի հետ եք խոսում, խոսացել։ Դուք ինձ ասում եք կարող եմ հիմա զանգել։ Հիմա ես ստեղ եմ, հիմա կարող եք զանգել։ Հիմա ես ստեղ եմ, հիմա զանգել, հիմա գնացեք զանգեք, կգաք, ստեղ եմ։ Ասեք, լսում եմ։ Գնացեք զանգեք, եկեք, երրորդ անգամ եմ ասում։ Կարող եք զանգել։ Հիմա խնդիրը իմ զանգելն է, թե Այո, որովհետև դուք կեղծ բաներ եք ասում։ Գնացեք, բա զանգ, չբախի չեք զանգել։ Գնացեք զանգեք, եկեք։ Հիմա որևիցե ծաղկ, գնացեք զանգեք, եկեք, ստեղ եմ։ Պարոն Սիմոնյան, Ղարաբաղյան, դուք օրերս նաև տարածում էիք այն տեղեկատվությունը, թե իբրև Նարեկ Կարապետյանը Ռուսաստանի Դաշնության քաղաքացիություն ունի և դա թաքցրել է։ Այդ տեղեկատվությունը հերքվեց, բայց դուք որևէ կերպ, օրինակ, ներողություն չխնդրեցիք, որ սուտ տեղեկատվություն էիք տարածում կամ մեղադրում էիք մարդուն։ Դուք սուտ եք խոսում, դուք սուտասան եք, դուք սուտասան եք։ Որովհետև ես տեղադրել եմ, դե արի հերթով գնանք ու դու այդտեղ պարտվելու ես, հարգելիս։ Դուք սուտասան եք, որովհետև ես տեղադրել եմ փաստաթուղթ, որը որ եղել է համացանցում, եւ հարցրել եմ արդյոք դա տենց է, ինչպես նաև այսօր չէ, այդ օրը քրեական գործ է, վարույթ է հարուցվել, դրա մասին հայտարարություն արվել, եւ այդ վարույթը բան չէ, ավարտված չի։ Եթե ես ինչ որ պնդում անեմ, որ իրականությանը չհամապատասխանի, ես բնական է կքննարկեմ այդ հարցը, բայց այն պահից սկսած, այն պահից սկսված, երբ որ դուք կսկսեք իրականությունից խոսել, այն ժամանակ ես ձեր հարցին կպատասխանեմ։ Հիմա նայ, դու ասում ես երկու բան, ասում ես դուք հրապարակել եք բան, ես հարց եմ տվել, ասել եմ արդյոք նման բան կա։ Հիմա քննչական բանը, մարմինը բան ա սկսել, գործ ա սկսել, բայց ես առիթից օգտվելով կարող եմ հիմա մի հատ էլ բան ցույց տամ, մի հատ էլ փաստաթուղթ ցույց տամ, որը որ ամսի 20, մի վայրկյան, որը որ ամսի 21-ով է արդեն նույն տեղեկությունը, նույն պնդումը անում, եւ ինձ հետաքրքիր է հիմա ով պետք է ումից ներողություն խնդրի, եւ ընդհանրապես ես կարծում եմ, որ այդ ամեն ինչը շատ զվարճալի է, եւ իմ համար, ես իմ զվարճանքների համար ներողություն չեմ խնդրում, եւ խնդրում եմ իմ ու Նարեկ Կարապետյանի հարաբերությունների մեջ չխառնվել։ Դե վերջացրեք, բա ինչի մասին, բայց մի, գիտես ինչ, գիտես ինչ, մարդկանց, ահա, հիմա եթե հետ տանք, հիմա եթե քո հարցը հետ տանք, դու հիմա ուրիշ բան ես ասում, ուրիշ բան, դու ինձ մեղադրում ես, նայ, դու խոսքը սկսում ես, ասում ես, դուք տեղեկություն էիք տարածել, հիմա ասում ես, դուք տեղեկությամբ էիք կիսվել, լսի, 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 եթե ոչ, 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 ես բառախաղի մեջ չեմ մտնում, եթե ես տեղեկատվությունը կիսվում եմ, ինչպես դու ես կիսվում, կթողնես ես վերջացնեմ, կթողնես վերջացնեմ, այո, ձեր կայքերից մեծ բանակ ունեմ, ուրեմն դուք ասում եք, որ ես տեղեկություն եմ տարածել եւ որը չի հաստատվել, որը սուտ է, որովհետեւ ես կարծում եմ, որ քննչականը ձեզ պետք է հրավիրի եւ հարցնի, դուք որտեղից տեղեկություն եք, որ չի հաստատվել։ Գործը հետ տվեք, նայեք։ Հերքվել է դա Ռուսաստանի Դաշնությունից, հերքել են այդ Հարգելիս, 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 եթե ձեր համար Ռուսաստանի Դաշնությունը վերջին իմաստությունն է, իմ համար Հայաստանի Հանրապետությունն է վերջին իմաստությունը։ Դե ես այն տեղեկությունը ինչ որ ունեմ, ես հրապարակել եմ, որը որ տեսել եմ, որը որ ես տեսել եմ բանի մեջ, համացանցի մեջ, նաև տեղեկություն կա, որ Սամվել Կարապետյանը FSB-ի աշխատակից է, դա հերքվել է։ Հիմա կգնաս, Սամվել Կարապետյանին կտենաս, շատ դանդաղ հարց կտաս, որտեվ ինքը դանդաղ է խոսելու, կհարցնես, կասես, այնուամենայնիվ դու FSB-ի աշխատող եղել ես 2000 կամ 1900 թվականին։ Կգնաս իրաց եւ Սամվել Կարապետյանի Ոչ, իմ ու Սամվել Կարապետյանի հարաբերությանը մեջ կմտնես, Նարեկի հետ մի մտի հարաբերությունը։ Ոչ, ոչ, Նարեկ Կարենովիչը եւ Ալեն Ռոբերտովիչը իրար հետ խոսում են անհրաժեշտության դեպքում։ Սամվել Կարապետյանի հետ հաշվի առնելով, որ ինքը մեծ ստախոս է, կարող ես գնալ հարցազրույց Մյուս անգամ հիմա կգնաս, հետ կտաս քո հարցը եւ երրորդ հարցը կհամեմատես իրար։ Ինչ ես կպիտի ներողություն խնդրեմ, եթե դու ասում ես, դու քո տեղեկություն կիսվելու համար ներողություն խնդրում ես, հարց եմ տալի։ Այն բոլոր տեղեկությունների համար, որ դու կիսվում ես եւ պարզվում է, որ դա ճիշտ չի կամ ընդհանրապես չի երգում կամ ներողություն խնդրում ես։ Ես նման բան տարածած լինեմ, Ինչ տարածած լինես, տեղեկություն, դու տեղեկություն պետք է փոխանցես, դու ոչ թե պետք է տարածես։ Տեղեկություն լինի, ես իմ մեր հետևորդներին Այսինքն, եթե դու մեկին հարց ես, կգնաս հարցերիդ համար ներողություն կխնդրես ուրեմն։ Չէ, ես Բա ես ինչի՞ ես ինձ հարց չի կարելի տալ, քեզ կարելի է։ Բայց պարոն Սիմոնյան, հիմա ինչ դաշտ եք դուք մտել։ Տանում եմ այն դաշտ, որ դուք մանիպուլյացիա։ Իսկ դուք լրագրող եք։ Այո։ Չեմ տեսնում։ Մենք ուղղակի հարց ենք տալի, մենք Չեք, չեք տալիս դուք, չեք տալիս։ Խնդիրն ենք ներկայացնում։ Դուք խնդիր չեք ներկայացնում, դուք սպասարկում եք կոնկրետ շահեր, կոնկրետ դուք, դու չէ, բայց դուք սպասարկում եք կոնկրետ շահեր, դուք սպասարկում եք կոնկրետ շահեր։ Հայաստանի Հանրապետությունում կա մի քանի լրատվական, մնացածը բոլորը սպասարկում են Քոչի, բանի, Սերժի, Սամոյի, այն մյուսի շահերը եւ հիմնականում դրսից եկած շահերը։ Սպասարկում եք, հերիք չի ես սա պահեմ։ Սիմոնյան, մի բան հարցնեմ, էլի դուր ուզում ես բանեմ։ Անդրանիկ Թևանյանի վերաբերյալ, քանի որ նշվում է, որ փակ լսումների ժամանակ է տեղեկատվությունը արտահոսել։ Ըստ ձեզ, ով է, ով կամ ովքեր են այդ տեղեկատվությունը դուրս հանել, որ Անդրանիկ Թևանյանն էլ ենթադրաբար հավաքագրել է եւ Ես կասկածներ ունեմ ոնց ա եղել։ Ես իմ անձնական կասկածներն ունեմ, չեմ ուզում կիսվեմ այդ կասկածներով, բայց ես կարծում եմ, որ ակնհայտ է, որ Հայաստանի Հանրապետության դեմ հանցագործություն արած մարդը պետք է մեծ ու շատ դաժան պատասխանատվություն կրի, որտեղ մեր երկրի դեմ շպիոնաժ անելը ամենավատ բաներից մեկն է, որ կարելի է անել։ Դա փորձում եք ժեստ անել Զելենսկուն, որ տեսեք, այն մարդը, ով գնացել էր Դոնբաս, մենք իր հետ այսպես ենք Ես ուրեմն ես վստահ եմ, որ Զելենսկին չգիտի, որ նման մարդ գոյություն ունի մոլորակի վրա։ Ես վստահ եմ, որ նման, հա, դուք լուրջ եք ասում, դուք տենց մտածում եք, տենց Զելենսկին նստած մտածում է Ռուսաստանը, Ադրբեջանը, դրոնները եկավ, Մոսկվան, բան, մեկ էլ Անդրանիկ Թևանյանի հարցը։ Անդրանիկ Թևանյանի մասին իր Բաքում չգիտեն, որ ինքը գոյություն ունի։ Ինքը, ասեն, այդ սենց գնալ, գիտեք ինչն է հաճելի էս ամեն ինչի մեջ, որ սենց մեծ-մեծ խոսալու են հեսա, այդ Անդրանիկ Թևանյանները, իրան նկարող նախկին պատգամավորը, իրանց թիմի անդամները, սենց դոշեր, հայտարարություններ են բանաները տարածել, սենց հեթալու են տլպ ու գլխի վրա հագնել։ Ազգային ժողովում է եղել այդ փակ հանդիպման տեղեկությունը։ Դուք ազգային ժողովի նախագահ եք, ազգային ժողովում ժուչոկներ կան, ո՞նց են ձայնագրում։ Այդ ժուչոկները ոնց որ դուրս են եկել ազգային ժողովից, էլ չեն աշխատում ազգային ժողովում։ Հա, պատասխանեցի, հասկացաք ինչ եմ ասում։ Այսինքն այդ ովքեր Ասում եմ, այդ ժուչոկները էլ ազգային ժողովում չեն աշխատում։ Մանդատ են վայելել, այսինքն Ասում եմ, այդ ժուչոկները չեն աշխատում էլ ազգային ժողովում։ Կիմանաք էլի։ Հա, հեսա։ Դուք չեք հասկանում։ Ասում եմ, թող անեն հայտարարություններ, թող Ծառուկյանը հայտարարություն անի, Բարգավաճը հայտարարություն անի, մնացածը հայտարարություն անեն, եւ հետո սենց կամաց-կամաց գործի այդ բաները երբ որ կբացահայտվի, այսենց